հովիվը։ Լավ հովիվի կյանքն է տալիս ոչխարների համար։ Իսկ վարձկանը, որ հովիվ չէ, եւ ոչխարներն են իրեն չէ, երբ տեսնում է, որ գայլը գալիս է, թողում է ոչխարներին եւ փախչում, եւ գայլը հափշտակում է նրանց ու սրում է։ Քանի որ վարձկան է եւ ոչխարների համար հով չի անում, ես եմ լավ հովիվը եւ ճանաչում եմ իմ ոչխարներին եւ ճանաչվում նրանցից։ Ինչպես Հայրն ինձ է ճանաչում, ես էլ ճանաչում եմ Հորը եւ իմ կյանքը կտամ իմ ոչխարների համար։ Ունեմ նաեւ այլ ոչխարներ, որոնք այս փառատոն չեն, նրանց եւս պետք է այստեղ բերեմ եւ իմ ձայնը պիտի լսեն եւ պիտի լինեն մի հոտ եւ մի հովիվ։ Ամեն անգամ Հովանու ավետարանի այս հատվածը 10-րդ գլխի 11-ից 16 համանները կարդում ենք, երբ հայրապետների տոն է լինում։ Երբ եկեղեցու հայրապետների տոն է լինում, այս հատվածն է ընթերցում, որովհետև հայրապետները հետևեցին լավ հովվի օրինակին, մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրինակին հետևեցին եւ իրենք էլ եղան Տիրոջ հոտի լավ հովիվներ, բարի հովիվներ, քաջ հովիվներ։ Այսօր մեր եկեղեցին կատարում է տոնը Երուսաղեմի Սուրբ Գյուրեղ հայրապետի, նաև ասում եմ մյուս նույն անունով Գյուրեղ եպիսկոպոսի եւ այս Գյուրեղ եպիսկոպոսի մոր Աննայի։ Ովքեր էին այս սրբեր։ Այս սրբերն ապրում են 4-րդ դարում։ Գյուրեղ հայրապետը Երուսաղեմի հստակ չի իր կենսագրական տվյալները, բայց ենթադրաբար ասում են ծնվել է 315 թվականին, մեծացել է բարեպաշտ ընտանիքում, մանկուց քրիստոնեական դաստիարակություն է ստացել, Սուրբ գրքի շատ լավ իմացություն է ունեցել եւ 349 թվականին դարձավ Երուսաղեմի պատվիարք, եպիսկոպոս, հայրապետ դարձավ Երուսաղեմի, երբ 34 տարեկան էր։ Եվ պատվիարք եղավ բավականին երկար, գրեթե 37 տարի, մինչև 387 թվականը։ Սակայն իր պատվիարքության շրջանը հեշտ չի եղել։ Պատվիարք ընտրվելուց 2 տարի հետո աքսորվեց արիոսականների դրդմամբ իշխանությունների կողմից։ Հետո վերադարձավ, հետո նորից աքսորվեց, նորից վերադարձավ, նորից աքսորվեց եւ այդ 37 տարիների 36 տարիների ընթացքում, որ պատվիարք է եղել, 16 տարին աքսորում է անցկացրել։ Այսինքն մարդը անդադար հալածանքների մեջ է եղել, անդադար հալածանքներ ա կրել։ Բայց այդ ամեն ինչը չի խանգարել, որ ինքը լինի իր հոտի լավ հովիվ։ Եվ նաև մեկը լինի եկեղեցու, ընդհանրական եկեղեցու տիեզերական 12 վարդապետներից, այսինքն որոնց աստվածաբանության, որոնց ուսմունքի վարդապետության վրա է հիմնված ընդհանրական եկեղեցու հավատքը, ուղղափառ հավատքը։ Եվ Գյուրեղ Երուսաղեմացին մինչև պատվիարք լինելը, երբ քահանա էր Երուսաղեմում, ուրեմն ինքը պատրաստել էր մի ճառերի ժողովածու, 18 ճառերից բաղկացած մի ժողովածու, այսինքն ճառ ասածը քարոզների մի ժողովածու, որի միջոցով պատրաստում էին Երուսաղեմ եկած այն մարդկանց, ովքեր փափագում էին մկրտվել։ Ուրեմն այս ժողովածուն կոչում են ընծայության, որ մինչև հիմա մեզանում կա, նաև վերջի շրջանում աշխարհաբարով թարգմանված կա։ Այսինքն այստեղ պարունակված է այն ամբողջ գիտելիքը, որ պիտի իմանա մարդը, որ ուզում է քրիստոնյա դառնալ։ Հիմա շատ կարևոր է, բարակ մի բան չի, բավականին ստվար բան է։
այսինքն այն գիտելիքների ամբողջությունը եւ մկրտության պատրաստվողներին պատրաստում էին բավականին երկար ժամանակ եւ Սուրբ Զատկի ճրագալույցին մկրտում էին այդ մարդկանց եւ այս գործը անում էր Յուրեղ Երուսաղեմացին մինչև պատրիարք դնելը այսինքն ինքը աստվածաբան վարդապետ էր եւ ինքը հոգ էր տանում իր հոտի կրթության դաստիարակության որպեսզի իր հոտը կրթված հոտ լինի քրիստոնեական գիտելիքներ քրիստոնեական հավատքը ընկալած հոտ լինի ցավոք սրտի ինչը այսօր մենք քիչ ունենք այսօր մեր մկրտվողների մեծ մասը առանց իմանալու այն գիտելիքների պաշարը, որ պիտի ունենա ամեն մի քրիստոնյա մկրտում են, նույնիսկ արդեն մկրտված քրիստոնյաների շատերը դեռևս չունեն այդ քրիստոնեական գիտելիքների կամ հավատալիքների ընդհանուր պաշարը, գիտելիքը։ Ուրեմն այս առումով նախանձավոր մեկն էր, լավ քարոզիչ էր, լավ ուսուցիչ էր եւ բարի հովիվ էր իր հոտի Յուրեղ Երուսաղեմացին։ Նաև իր օրոք մի կարևոր դեր տեղի ունեցավ, երբ ինքը պատրիարք էր Երուսաղեմի 351 թվականի մայիսի 7-ին ինչ եղավ լուսավոր խաչը երևաց Երուսաղեմի երկնակամարում։ Երևման խաչի հրաշքը տեղի ունեցավ։ Խաչը լուսեղեն խաչի հայտնությունը տեղի ունեցավ, ինչի մասին ինքը անմիջապես այդ առիթը օգտագործեց, որ քրիստոնեություն, քրիստոնեական հավատքը ջատագովի զորացնի քարոզի կայսրը նույնիսկ եւ նամակ գրեց օրվա կայսրին Կոստանդիոս կայսրին այդ նամակը մինչև այսօր մենք ամեն անգամ այդ տոնի օրը ժամերության ընթերցում ենք Յուրեղի թուղթը Սուրբ Յուրեղ Հայրապետի թուղթը Կոստանդիոս կայսրին ուրեմն որում ինքը ջատագովում էր ապացուցում էր հաստատում էր որ ուղղափառ հավատքն է ճշմարիտ հավատքը որովհետև այդ ժամանակ եկեղեցու մեջ չարափառությունը շատացել էր 4-րդ դարի կեսերն էր արիոսականությունը բխտում էր եւ առաջ էր եկել նաեւ մակեդոնականությունը որոնց դեմ անընդհատ պայքարների մեջ էր Յուրեղ Հայրապետը այդ պայքարների արդյունքում էր եւ զորանում էին արիոսականները կարողանում էին իշխանությունների միջոցով իրեն գահանքեց անել եւ գահից հեռացնել աքսորել բայց վերադառնում էր այսպես պայքարների մեջ իր հոտը հովելով ապրեց Յուրեղ Հայրապետը մինչև 386 թվականը եւ 86 թվականի 300 խաղաղության մեջ կնքեց իր ննջեց այս աշխարհից հեռացավ մահկանացուն կնքեց դեր Յուրեղ Հայրապետի հավատքի ուղղափառության մասին նույնիսկ ընդհանրական եկեղեցու մեջ տարակարծություններ եղավ արդյոք Յուրեղը ուղիղ հավատք ունի թե ինքն էլ շեղվել է ազդվելով օրվա տեսակ ուրեմն տարատեսակ շեղումներից հավատքի, աղանդներից կամ հերձվածներից եւ այդ նպատակով ուրեմն Անտիոքից Երուսաղեմ ուղարկեցին Գրիգոր Նյուսակցուն, որպեսզի գա հասկանա Յուրեղի հավատքը, ուղիղ է թե չէ եւ Գրիգոր Նյուսակցին այս մյուս սուրբը գալով Երուսաղեմ թեև տեսավ ծանր է եկեղեցու վիճակը, որտեղ քաղաքը շատ դժվարին վիճակի մեջ էր գտնվում այդ ժամանակներում, բայց Յուրեղի հավատքը ուղիղ հավատք էր եւ այս բանը վկայվեց։ Յուրեղ Հայրապետի ժամանակակիցն էր նաեւ մյուս Յուրեղ եպիսկոպոսը, որի հիշատակ այսօր կատարում է։ Ով է սա։ Երբ 323-25 թվականներին Երուսաղեմ եկավ Կոստանդիոնոս կայսեր մայր Հեղինեն եւ ընտրում էր Քրիստոսի խաչապայտը, ասացին մի Հուդա անունով հրյակա, որը գրավոր տեղեկություններ ունի, միայն ինքը գիտի Երուսաղեմում, թե որտեղ կարող է լինել խաչապայտը։ Եվ երբես Հուդային բերեցին
կայսրուհու մոտ, թագուհու մոտ հրաժարվեց տեղն ասել, որովհետև ինքը հրյա էր, քրիստոնեության դեմ էր, եւ ի վերջո գիտենք պատմությունը, կայսրուհին իրեն սկզբում փորձեց համոզել, հետո սպառնաց, ի վերջո տեսավ օգուտ չկա, բանդարկեց սոված ծարավ 6-ով չորացած ջրորի մեջ, վերջը Հուդան տեղի տվեց եւ խաչապայտի տեղը ցույց տվեց, որտեղ փորելով, ասում է 20 կանգուն խորության վրա, այսինքն մոտավորապես 9 մետրից ավելի խորության վրա գտան Քրիստոսի խաչապայտը, եւ խաչապայտը գտան, խաչապայտի միջոցով հրաշքներ եղան, նշաններ եղան, մեռելներ կենդանացան, հիվանդներ բժշկվեցին, տեսակ նշաններ, եւ Հուդան ականատես եղավ այդ նշաններին, որ հակառակ էր, հակառակվում էր, ինքը հավատաց Քրիստոսին եւ մկրտվեց Գյուրեղ անունով եւ հետո եպիսկոպոս դարձավ։ Ուրեմն այս Գյուրեղ եպիսկոպոսը ու հիշատակը մեզ այսօր կատարում ենք, հենց այդ Հուդան էր, հրյա, որը դեմ էր Քրիստոսին, ցույց չէր ուզում Քրիստոսի խաչապայտը գտնել, բայց խաչապայտի զորությունից ազդվելով ինքը քրիստոնյա դարձավ եւ իր մոր հետ մկրտվեց, որի անունն էր Աննա։ Հետագայում եպիսկոպոս դարձավ եւ մեծապես օգնում էր Գյուրեղ հայրապետին եւ ասում էր Գյուրեղի աքսորների ժամանակ ինքն էր որպես փոխանորդ մնում Երուսաղեմում որպես եպիսկոպոս մինչև 360-ական թվականները 361-2 թվականները երբ Հուլիանոս Ուրացող կայսրը եկավ Երուսաղեմ եւ այս Հուդա Գյուրեղ դարձած ուրեմն եպիսկոպոսին եւ իր մորը հանեց Իրակյանի առաջ եւ պարտադրում էր որ ունենա քրիստոնեություն եւ չուրացան սոսկալի չարչարանքների ենթարկվեցին մարդու մայր ու որդի արդեն բավականին ծեր էին հատկապես մայրը որտեղ պատկերացրեք երիտասարդ էր 325 թվականին Հուդան, հիմա 360-ական թվականներն է, արդեն անցել է 35 տարի, ուրեմն ինքը արդեն 50-60 տարեկան մարդ էր, ուրեմն մայրն էր, համապատասխան, ուրեմն բավականին ծեր մեկներ, եւ սոսկալի չարչարանքների ենթարկեցին, ի վերջո ասում է նահատակվեց Հուդա եւ իր մայրը ինչպես նետահարությամբ Լետերով խոցելով նահատակեցին Հուդային Երուսաղեմ, Գյուրեղ, որ Գյուրեղ էր արդեն, Գյուրեղ հայրապետին Ուրեմն այս սրբերի տոնն է, որ այսօր մենք կատարում ենք Ինչ է այս սրբերի պատգամը կամ խորհուրդը մեզ Գյուրեղ հայրապետից մենք մի խորհուրդ ունենք Ինքը մեզ ավանդեց ուղղափառ հավատ Մենք պիտի լինենք ուղղափառ հավատքի կրողներ եւ պատրաստ լինենք մեր ուղղափառ հավատքի համար նեղությունների, վշտերի հալածանքների, որովհետեւ ինքը այդպես ապրեց։ Ինքը ուղիղ հավատքի կրող էր, չզիջեց արիոսականների, չզիջեց ժամանակի մյուս հերձվածողներին եւ նրա համար որ չէր զիջում, ինքը հալածանքների ենթարկվեց։ Աքսորվեց, բանտարկվեց, նեղություններ կրեց, արդեն ասացի 16 տարի աքսորներում անցկացրեց։ Այս մասին այսօր խոսում էր Պողոս Առաքյալը, Տիմոթեոսին ուղղված իր թղթում, որ քիչ առաջ ընթերցվեց։ Ինչ էր ասում Պողոս Առաքյալը։ Կգա ժամանակ ասում է, երբ չպիտի անսան ողջամիտ վարդապետությանը, այլ յուրաքանչյուրը ըստ իր ցանկությունների ուսուցանողներ պիտի հավաքի իր շուրջը, իրականներին հաճելի բաներ լսելու մարմաջով, եւ նրանք ականջները պիտի դարձնեն ճշմարտությունից եւ պիտի մոլորվեն գնան առասպելների ետևից։ Իսկ դու արթուն եղիր եւ այլն շարունակում է Պողոս Առաքյալը իր աշակերտ Տիմոթեոսին խրատել։ Ասում է,
իրենց հաճելի բառեր պիտի ուզենան լսել մարդիկ։ Այդ բանը եղել է առաջի դարում, Քրիստոսի առաքյալների ժամանակ, ինչի մասին խոսում է Պողոս առաքյալը, եղել է 4-րդ դարում, այսօրվա սրբերի ժամանակ եւ կար մինչև այսօր։ Մարդիկ հավատքը փորձում են հարմարացնել իրենց ցանկություններին, իրենց պահանջներին, իրենց ուզեցած կերպին։ Եվ ուղղափառ հավատքը թողած, հավատքը շարլափառ են դարձնում։ Բայց ինչպես են ժամանակ, այսօր են եւ մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը պիտի լինեն քաջ հովիվներ, որոնք պիտի պատրաստ լինեն ուղիղ հավատքը պահելու համար, աքսորների, բանտերի, նեղությունների ենթարկվելու եւ նույնիսկ իրենց անձերը դնելու, նահատակվելու, ինչպես արեցին Հուդա հյուրերը եւ իր մայրը։ Հուդայից ինչ ենք սովորում, որ մարդը պիտի ոչ թե կաղապարված լինի, հա, իր իմացածի մեջ, այլ պիտի սիրտը բաց լինի, հոգին բաց լինի, աչքերը բաց լինի, Աստծո ճշմարտությունը։ Ինքը հրյա է, ինքը հրյական բաների մեջ կաղապարված է, կարծեք թե, եւ մերժելով մերժում է քրիստոնեությունը, բայց երբ Աստված ճշմարտության լույսը ծագեցրեց, ինքը այդ լույսի դիմաց չկարողացավ մնալ կաղապարված, չկարողացավ աչքերը փակել, բացեց աչքերը, տեսավ, հավատաց եւ ինչպես հավատաց, որ պատրաստ եղավ իր կյանքը տալու հավատքին, որ այդ հավատքից չհրաժարվելու, այդ հավատքի համար նահատակվելու։ Ասում են ինչ կշահի մարդը, եթե այս աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի։ Այս բանը շատ կարևոր է այսօր մեզ համար։ Մենք ինչ ենք ուզում շահենք։ Մենք ուզում ենք աշխարհը շահենք, մեր անձերը կորցնենք, թե մենք պատրաստ ենք աշխարհից հրաժարվելու, մեր անձերը փրկելու համար։ Մենք պատրաստ ենք մեր անձերը տալու, հա, այս աշխարհի մեջ, որպեսզի հավիտենականության մեջ։ Ուրեմն սրբերը այսօր մեծ Պարքիաս երկրորդ շաբաթօրը մեզ պարգանում են։ Ճանաչենք, իմանանք, սովորենք ուղղափառ հավատ։ Եվ այդ հավատքի կրողները լինենք։ Բացենք մեր աչքերը, մեր հոգու աչքերը, մեր սրտերը, որպեսզի Աստվածային լույսը այնպես թափանցի մեր մեջ, ինչպես թափանցեց հյուրեր դարձած Հուդայի մեջ, որը պատրաստ եղավ այդ հավատքի համար, որի դեմ ինքը պայքարում էր, ինչպես ժամանակի մեր Պողոս առաքյալն էր պայքարում, եւ հետո պատրաստ եղավ այդ հավատքի համար իր կյանքը զոհաբերելու, նահատակվելու։ Թող այս սրբերը այսօրվա բարեխոսքին են, որ մենք այս մեծի պարոտ շրջանը նաև այդ աղնով օգտագործենք, հիշելով այս սրբերին, որոնց հիշատականի երկրորդ շաբաթօրը կատարեցին, հիշելով իրենք ուղիղ հավատքը եւ մեր ժամանակը, մեր կարողությունները դնենք այդ ուղղափառ հավատքը սովորելու, կրելու եւ դրա կրողները լինելու։ Ոչ միայն կրողները, այլ նաեւ փոխանցելու։ Գիտեք, այսօր շատ-շատերս ջանք չենք գործադրում մեկին, հա, երկու ժամ զրույց անելու, հա, մկրտության պատրաստելու։ Մարդը 17 ճառերով 2 տարի շարունակ մարդկանց մկրտության է պատրաստում։ Բայց ո՞նց մենք կարող ենք այդ մարդկանց հետևից գնալ, եթե մենք այդ ժամանակը չունենք, այդ ցանկությունը չունենք։ Բայց ինչի ցանկություն ունենք, ինչի ժամանակ ունենք։ Սա այդ սրտի ամենախտի, անիմաստ բաների համար ժամանակ ունի, էլ չասեմ մերկերի համար ժամանակ ունի։ Եվ չենք ուզում փոքրիկ բաներից հրաժարվել հանուն երկրի արկայության, մինչդեռ հյուրեր եպիսկոպոսն ու իր մայրը իրենց կյանքից հրաժարվեցին հանուն փոքրության, հանուն Աստծո, հանուն երկրի արկայության։ Թող այս սրբերը մեզ բոլորիս համար բարեփոխ օրհնյալ եղեք, օգնում երկար շքավորություն եւ Հիսուս Քրիստոս եղեցին, մեզ ամեն հաջորդ շաբաթօրը տոնն է Երուսաղեմի
մեր Հովհան Օզնեցի հայրապետի, Հովհան Բորոդիչի Կոստակեվացի այս հայրերի տոնն է և առաջ ասված, եթե ասված հաջողի ասված կամենա, մենք մյուս շաբաթօրը ուխտի կգնանք աթևի բան, որպես Կոստակեվացի տոնն է, առաջ ասված, ովքեր կուզեն, մնացեք միասին գնանք տոնի մասնակցել, թե Շինուհայի գյուղի Սուրբ Գրիգոր Տաթևացու գրող եկեղեցում, թե Տաթևի վանքում Սուրբ Գրիգոր Տաթևացու տապանի վրա կատարվող